Ողջույն. Ժամանակակից աշխարհում բանկային ծառայություններ եւ պրոդուկտները դարձել են մարդկային կյանքի անբաժանելի մասը։ Բանկային համակարգի հետ փոխհարաբերություններ ազդում են մարդու վարկային պատմության վրա, կամ այն սահմանապակելով, կամ ստեղծելով նոր հնարություններ։ Բանկային համակարգը Հայաստանում ծնվել է 1893 թվականին, երբ հոկտեմբերի 7-ին բացվել է Ցարական Ռուսաստանի Պետական Բանկի Երևանի բաժանմունքը։ Արդեն 1914 թվականին Երևանում գործում էին շուրջ 10 բանկային հաստատություններ։ Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման նախորդին գործում էր 6 բանկ։ 2019 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հայաստանում գործում է 17 բանկ 536 մասնաճյուղով, 39 վարկային կազմակերպություն 211 մասնաճյուղով, 7 ապահովագրական ընկերություն և 3 ապահովագրական միջնորդ, 27 գրավատուն, դրամական փոխանցումներ իրականացնող 8 ընկերություն։ Նրանք տրամադրում են սպառողական վարկերի լայն տեսականի, հիպոտեկային վարկեր, գրավ, ապահովագրական ծառայություններ, ինչպես նաև խնայողություն կատարելու հնարավորություններ։ Իսկ հիմա եկեք պարզենք, ինչի համար են դիմում բանկերին մեր համակարգացիները։ Դուք օգտվում եք բանկային ծառայություններից եւ ո՞ր ծառայություններից։ Չէ։ Իսկ ընդհանրապես ձեր բարեկամները օգտվում են։ Օգտվել եմ ժամանակին, հիմա չէ։ Դեմ արդեն զրույց ենք ունեցել մենեջերի հետ, ծերատվել, աշխատել են, համագործակցել են, եթե չէ, չէ։ Դե ընտրում ենք այն բանկը, որը որ քիչ տոկոս է տալիս։ Բարք եմ վերցրել, տունս եմ գրավ դրել, հիմա էլ փակում եմ, ինչ աղե։ Խնդիր կա։ Իսկ ոտի վրա եմ աշխատում, եմ կարողանում եմ փակեմ։ Տեղեկությունն չենք իմանում, գնում ենք տեղում ենք իմանում։ Հենց նույն տվյալ բանկը, որ գնում ես, իրանք բացատրում են ինչ պայմաններով, ինչքան տոկոսով եւ այլ եւ այլ։ Երբ որ պայմանագրերը կնքում ես, բերում ես տուն, պայմանագիրը կարդում ես, տեսնում ես վերջում գրված է, փաստացի, քանի տոկոսակ դրույք է։ Չեն տեղեկացնում, չեն ասում, դա երբ որ բերում ես տուն, կսկսում ես մանրամասը կարդալ։ Իսկ այդ փաստացին ինչ որ նշվում է, այնքան մանր տառերով է նույնիսկ գրված, որ պետք է խոշորացույցով կարդաս, թե վերջում ինչ է։ Չէ, չեմ օգտվում։ Իսկ եպեվից օգտվել եք։ Աշխատավարձման ստանում եմ այդպես, թե այնտեղից կգնամ, կիմանամ։ Այսինքն իրանց խորհրդին կդիմեք։ Հա, դե իրենց է, ինչ անեն, ոնց է, տոկոսը, ինչ կան, բանը, այդպես։ Ես օրինակ գոհ եմ անձամբ եւ սպասարկման որակից եւ նաեւ տեղեկացվածությունից, մի խոսքով գոհ եմ։ Գտնում եմ, որ պրոֆեսիոնալներ են աշխատում եւ որակյալ, եւ մենք անձամբ գոհ ենք։ Բանկերի հետ փոխհարաբերություններում քաղաքացիները երբեմն ունենում են խնդիրներ, որոնք պետք է անհապաղ լուծում գտնեն։ Վեճերը կարող են կարգավորվել դատական եղանակով, բայց կողմերը կարող են դիմել նաեւ ֆինանսական հաշտարարի աջակցության։ Հիմնական ինչ սխալներ են գործում մեր քաղաքացիները բանկայցելելու ժամանակ։ Քաղաքացիների սխալները եկեք այսպես նայենք, ինչ ծառայություններից են նրանք օգտվում։ Բնականաբար յուրաքանչյուր ծառայության դեպքում մեր կողմից, երբ որ բողոքներ ենք ունենում հաճախորդներից, բանկերի դեմ, մենք արդեն նայում ենք, թե յուրաքանչյուր գործիքի, յուրաքանչյուր ծառայության դեպքում ինչ խնդիրներ են արձանագրում։ Օրինակ, եթե բանկերին դիմում են սպառողական վարկ վերցնելու համար, հիմնական բանը նաեւ որ չեն կարդում պայմանագրերը։ Դա մեր ազգաբնակչության ամենամեծ խնդիրներից մեկն է, որի ուղղությամբ մենք իրականացնում ենք բազմաթիվ լուսաբանման, իրազեկման աշխատանքներ։ Դա իհարկե միայն մեր դժբախտությունը չի, դա դժբախտություն է ամբողջ աշխարհում, ոչ մի երկրում չկա այնպիսի իրավիճակ, որ արձանագրեն, որ գիտեք, մեր երկրում այնպես է, որ քաղաքացիների ֆինանսական գրագիտության մակարդակ, իրավագիտական մակարդակ այնպիսին է, որ նրանք ամբողջովին ընթերցում են պայմանագրերը։ Ինչ վերաբերվում է օրինակ սպառողական կրեդիտավորման պայմանագիր կնքելու, ապա այս դեպքում մարդիկ, քաղաքացիները պետք է շատ ուրախ լինեն, ընթերցեն պայմանագիրը եւ հասկանան, ինչ տոկոսադրույքով են կնքում համապատասխան վարկային պայմանագիրը։ Անվանական տոկոսադրույքը ինչպիսին է, փաստացի տոկոսադրույքը ինչպիսին է, հասկանան, բացի տոկոսադրույքից ինչ կան, ինչ որ լրացուցիչ ծախսեր, որ իրենք պետք է իրականացնեն։ Արդյոք պայմանագրում իրենց բոլոր իրավունքները ներառված են։ Օրինակ, սպառողական կրեդիտի դեպքում մարդիկ պետք է իմանան, որ իրավունք ունեն վաղաժամկետ առանց տուգանքների մարելու վարկը։ Դա օրենքով նախատեսված պայման է։ Եվ նմանատիպ բազմաթիվ կանոններ, որոնք գործում են համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության, մեր քաղաքացիները պետք է ուշադրություն դարձնեն։ Քարտ վերցնելու դեպքում օրինակ, նրանք պետք է ծանոթանան քարտի օգտագործման կանոններին։ Առաջին հերթին պետք է իմանան, որ քարտը
տվյալ բանկի սեփականությունն է, այն բանկի, ով որ թողարկել է քարտը։ Պետք է իմանան, որ քարտը իրենց մոտ պետք է լինի միշտ։ Իրավունք չունեն քարտը տրամադրել երրորդ տանձի։ Իրավունք չունեն քարտի PIN կոդը գաղտնաբառը տրամադրեն երրորդ տանձի։ Ցանկալի է, որպեսզի քարտը եւ գաղտնաբառը միասին դրամապանակի մեջ չլինի կամ նույն վայրում չլինի։ Եթե քարտը կորցնում են, պետք է անհապաղ տեղեկացնեն իրենց բանկին կամ քարտի հետևում նշված համարներով զանգահարեն, որպեսզի իրենց քարտը բլոկավորեն։ Պետք է ակտիվացնեն, օրինակ, SMS հաղորդագրությունների ծառայությունը, ցանկալի է, որ եթե Աստված մի արածցե իրենց հաշվից տեղի ունենան ֆրոդի գործարքներ, ինչ որ ձեղծարարներ փորձեր կատարեն, իրենք SMS հաղորդագրություններ ստանան եւ կարողանան կանխեն այդ գործարքները եւ նման բազմաթիվ հարցեր, ասենք, եթե միջազգային վճարային քարտեր են, օրինակ Mastercard, Visa card, այդ դեպքում պետք է իմանան, որ հետ գանձումների գործընթաց գոյություն ունի, որ պետք է դիմում ներկայացնեն իրենց ֆինանսական կազմակերպանքին, խնդրեն, որ պետք է հետ գանձումների գործընթացը իրականացվի, պետք է ուշադիր լինեն հասկանալ այդ հետգանձումների գործընթաց արդյոք ծախսատար է իրենց համար, թե ոչ, թե տվյալ բանկը իր վրա է գրում այդ հետգանձումների գործընթացի հետ կապված այդ ամբողջ գումարների հատուցումը եւ նմանատիպ բազմաթիվ հարցեր։ Այսինքն յուրաքանչյուր պրոդուկտի դեպքում մարդիկ պետք է հասկանան, թե ինչի վրա պետք է ուշադրություն դարձնեն։ Բանկային ավանդի դեպքում պետք է դարձալ հետևեն, ինչ ժամկետով են կնքում։ Ժամկետից շուտ պետք է իմանան, ասենք, եթե ֆիզիկական անձ հաճախորդ է, ավանդ է ներդրել բանկում, նա պետք է իմանա, որ ժամկետից շուտ ցանկացած պահի կարող է վերցնել ավանդը, բայց պետք է իմանա, որ եթե օրինակ 7%-ով է ներդրել ավանդը, ժամկետից շուտ հետ վերցրեց ավանդը, ապա այդ դեպքում չի ստանա ժամկետային ավանդի տոկոս, այլ կստանա պայմանագրով նախատեսված այլ տոկոս։ Մի խոսքով, նման բազմաթիվ կանոններ։ Բանկային ավանդի դեպքում պետք է ուշադրություն դարձնի ընդհանուր պայմանագրի ժամկետը, ինչքան ժամկետով է կնքում, եւ ուշադիր լինի, թե ժամկետի ավարտից հետո ինչ գործողություններ պետք է ձեռնարկի։ Պետք է նորից գնա բանկ, թե բանկը իր հետ կապ կհաստատի, թե այլ պայմանավորվածություններ ձեռք կբերեն տվյալ գործիքի հետ կապված բանկի հետ, որպեսզի կարողանա իր ֆինանսական միջոցները կառավարել։ Նման բազմաթիվ խնդիրներով բնականաբար մեր հաճախորդները գալիս են մեզ մոտ, դիմումներ են ներկայացնում եւ մենք օրենքով սահմանված ընթացակարգերով քննում ենք այդ պահանջները։ Բանկերը առաջարկում են բնականաբար նաեւ այլ ծառայություններ, փոխանցումների ծառայություն, վճարման հանձնարարականներով։ Յուրաքանչյուր դեպքում պետք է ուշադիր լինեն։ Եվ հիմնական մեր հորդորը, մեր համակարգացներին նա է, որ ընթերցեք ձեր պայմանագրերը, հասկացեք, ինչ փաստաթղթի տակ եք ստորագրում։ Ենթադրենք գնացել եք բանկ, ձեզ փաթեթով թուղթ են ներկայացնում, և խնդրում եմ, որպեսզի դուք ծանոթանաք այդ թղթերին և ստորագրեք։ Պետք է չզլանալ, ծանոթանալ այդ բոլոր փաստաթղթերին և ընթերցել, որովհետև կարող է մի գեղեցիկ օր պարզվի, որ օրինակ իրենք ցանկացել են ստանալ իրենց հաշվի վերաբերյալ քաղվածքը, բայց չեն ստանում, բայց պարզվի, որ օրինակ բանկային հաշվի պայմանագրով նրանք եղանակ են ընտրել արձերն բանկի տարածքում այդ քաղվածքը ստանալու վերաբերյալ։ Դա նշանակում է, որ պետք է այցելեն բանկ, դիմեն եւ իրենց կտրամադրեն իրենց հաշվի քաղվածքը։ Բայց այսօրվա օրինակ տեխնոլոգիաների ժամանակաշրջանում, օրինակ, ես ինքս հարմար եմ համարում, երբ որ հաշվի պայմանագիր ունեմ կամ որևէ այլ պայմանագիր ունեմ, տեղեկատվությունը բանկից ստանամ էլեկտրոնային եղանակով եւ միշտ ուշադիր եմ, ընթերցում եմ, նշում եմ էլեկտրոնային եղանակը եւ էլեկտրոնային եղանակով ստանում եմ ինձ հետաքրքրող տեղեկատվությունը։ Որքան հաճախ են դիմում մեր քաղաքացիները ձեր աջակցությանը։ Ընդհանուր, եթե մենք նայենք մեր կողմից ընդունված բողոքները, վիճակագրությունը ցույց է տալիս, որ աճի տեմպը բավականին մեծացել է, եթե համադրենք 18 թվականը 17-ի հետ, ավելի հետ չեմ գնա, 19-18-ի հետ աճի դինամիկան ակնհայտ է, դուք կարող եք մեր վիճակագրական տեղեկությունները տեսնել մեր կայքի էջում։ Հիմնականում ընդհանուր բողոքների մեջ մեծ տեսակարար կշիռ է կազմում ապահովագրության հետ կապված խնդիրները, որոնք հիմնականում պայմանավորված են ապայի հետ, այնտեղ վնասի չափի հետ անհամաձայնության դեպքերն են, մեղավորության հետ անհամաձայնության դեպքերն են, չհատուցման դեպքերն են, հասկանալի, ասենք, օրինակ, վթարը տեղի ունեցել, ապահովագրական ընկերությունը չի հատուցում, քաղաքացին դիմում է մեզ։ Երկրորդ տեղում բողոքների քանակով բանկերի դեմ բողոքներն են, որոնք վերոհիշալ իմ թվարկած բոլոր գործերով կան բողոքներ, եւ վարկերի հետ կապված
տոկոսների հաշվարկ, քաղվածքների չստացում, տեղեկատվության չստացում, ավանդային պայմանագրերի հետ կապված իրավունքների խախտում, քարտային զեղծարարություն, փոխանցումների հետ կապված ինչ-որ խնդիրներ, բոլոր այդ դեպքերով մենք ունենք, իրենք տեսակարար կշռով երկրորդ տեղում են բանկի դեմ բողոքները եւ դարձյալ վարկային գործիքների հետ կապված բողոքներով երրորդ տեղում են վարկային կազմակերպությունների դեմ բերվող բողոքները, որտեղ ինչպես գիտեք վարկային կազմակերպությունները նույնպես տրամադրում են վարկեր մեր քաղաքացիներին, դարձյալ նույն խորհուրդները, որ ես տվեցի բանկերի պարագայում, նույն խորհուրդները եւ խնդրանքը մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք ուշադիր լինեն իրենց վարկային պայմանագրերը ստորագրելիս։ Ինչ խորհուրդ կտաք մեր համակարգացիների միջև այցելում են բանկ։ Շատ կարևոր հարց եք բարձացնում։ Դա ոնց որ ֆինանսական գրագիտության ամենակարևոր հարցադրումներից մեկն է։ Եթե քաղաքացին ցանկանում է վարկ վերցնել, պետք ես կարծում եմ, դա մեր կարծիքն է եւ մասնագիտական կարծիք է նաեւ, պետք չէ հարևանին հարցնել, թե որ բանկն է ավելի լավ պայմաններով վարկ տրամադրում, բացառությամբ այն դեպքերի, միգուցե եթե այդ հարևանը ֆինանսական խորհրդատու չի։ Բայց ամեն դեպքում հիմա ինտերնետային լայն հնարավորություններ են ընձեռնում մեր բոլոր ֆինանսական կազմակերպությունները եւ բանկերը եւ վարկային կազմակերպությունները, կարելի է նայել կայք էջերում առաջարկված product-ները, համադրել եւ ընտրություն կատարել։ Ուշադրություն դարձնելով տոկոսներին, ուշադրություն դարձնելով սեփական եկամուտներին վարկի դեպքում, որովհետև իհարկե շատ դեպքերում բանկերը, վարկային կազմակերպությունները չեն տրամադրի այնպիսի վարկ, կոպիտ ասած, որի տակից հաճախորդը չի կարողանա դուրս գալ, չի կարողանա վճարումներ իրականացնել, բայց ամեն դեպքում սեփական եկամուտները եւ ծախսերը կառավարելու տեսանկյունից շատ կարեւոր է հասկանալ, արդյոք հարիր է այդ վարկը, վարկի գումարը քաղաքացու ստացած եկամուտներին, թե ոչ։ Դա իհարկե նման մասնագիտական հաշվարկներ իրենք ֆինանսական կազմակերպություններն են անում, բայց քաղաքացիները նույնպես կարող են այդ շատ պարզ հաշվարկներ իրականացնել եւ հասկանալ, որ արդյոք հերթական մարումները բավականացնում են իրենց վարկը մարելու համար, թե ոչ։ Ուշադրություն դարձնեն խորհուրդ վարկի մարման ժամանակացույցին եւ հետեւեն վարկի մարման ժամանակացույցին, որովհետեւ եթե հանկարծ ժամկետանց ունենան վարկային պարտավորությունների, կունենան խնդիրներ։ Եթե կարիք կլինի նորից վարկ ստանալու, եթե իրենց վարկային պատմությունը փչացած լինի, իրենք խնդիր կունենան։ Դրա համար պետք է լինել կարգապահ այդ տեսանկյունից, հետևել վարկի մարումներին։ Հաջորդ կարևոր խորհուրդը, որ կցանկանային մեր քաղաքացիներին տալ, վերաբերվում է նրան, որ եթե ունեն խնդիր, ծակել է վարկի հետ կապված, ավանդի հետ կապված, ցանկացած ֆինանսական product-ի հետ կապված, նախ եւ առաջ դիմեն իրենց ֆինանսական կազմակերպությանը, իրենց բանկին, վարկային կազմակերպությանը, ներկայացնեն խնդիրը, փորձեն կազմակերպության հետ հանգուցալ լուծել այդ խնդիրը, նոր դիմել մեզ։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ շատ դեպքերում այդ փուլում արդեն խնդիրը կարող է հանգուցալ լուծվել եւ քաղաքացին բավարարում ստանա իր պահանջի եւ չգա մեզ մոտ։ Չնայած ամեն դեպքում, երբ քաղաքացին գալիս է մեր մոտ, մենք մեկ անգամ եւս նրանց խնդրում ենք այդ ճանապարհը անցնել, դա մեր օրենքի պահանջն է, այնուհանդերձ դա իմ խորհուրդն է, որ փորձեք ձեր պրոբլեմը լուծել ձեր ֆինանսական կազմակերպության հետ, նոր դիմեք արդեն ֆինանսական համակարգի հաշտարարին։ Շնորհակալություն, Տիկի Սարգսյան։ Այսքանը բանկային ծառայությունների և պրոդուկտների մասին։ Հետևեք մասնագետների խորհուրդներին և չեք սխալվի։